Եվ Նիկոլ Փաշինյանը այսօր մամուլի ասուլիսը հրավիրել եւ ըստ էության գրեթե ամբողջ ասուլիսը նվիրված էր ձեր շարժմանը եւ եթե մասնավորեցնենք ու ամբողջացնենք թե ինչ էր ասել Նիկոլ Փաշինյանն ասում է որ այս պայքարը Սեփազանի գլխավորությամբ քաղաքական պայքար է եւ միտված է Ռոբերտ Քոչարյանին իշխանության վերադարձնելու համար։ Որ անկեղծ ասեմ, չգիտեմ որտեղից սկսեմ, այնքան այդ տրամաբանության մեջ այնքան անհետեցություններ կան, որ մի քիչ դժվարանում եմ, թե որտեղից սկսեմ։ Նախ երևի թե քաղաքականից սկսեմ։ Նախ այս պայքարը ազգային եւ համազգային է, սա պետք է ֆիքսել, որովհետեւ սա վերաբերում է յուրաքանչյուրին, այդ թվում Հայաստանից դուրս Սփյուռքի մեր հայրենակիցներին, որովհետեւ սա ոչ միայն պետականության անկման գործընթացը կասեցնելու մասին, այլ նաև ինքնության պահպանման, արժանապատվության, նվաստացման ու ստորացման այս վիճակը հաղթահարելու, վերջի վերջով ապագան վերադարձնելու մասին այս ամեն ինչը, որը վերաբերում է բոլորին, հայերին, համոզված եղեք, Սփյուռքի մեր հայրենակիցների հետ խոսեք, չկա մեկը երևի, որ հաշտ լինի այս վիճակի հետ, այս նվաստացման հետ չի կարողանում մարդ ապրի։ Հասկանում եք, սա միայն Հայաստանի Հանրապետության ու քաղաքացիների խնդիրը չի։ Հետևաբար սա համազգային է եւ սա արտահայտում է բոլորի գերակշիռ մեծամասնության ցանկությունը, նպատակները։ Սա համոզված եղեք, դրա համար այս աջակցությունը, որ տեսնում եք տարբեր տեղերից, որի դեմ նույնիսկ իշխանական քարոշա մեքենան միլիարդավոր ծախսերով եւ մնացածով չի կարողանում փաստացի հակազդի։ Սա դրա մասին է, հետևաբար նեղ քաղաքական պայքար եւ այլը, ես չեմ հասկանում, այդտեղ տրամաբանություն անգամ չկա։ Բայց եթե նույնիսկ վերադառնանք եւ ասենք քաղաքական, սա եւս շատ են շահարկում։ Խնդրում եմ այդ մարդկանց հարցրեք, ի՞նչ է նշանակում քաղաքական պայքար կամ ի՞նչ է ընդհանրապես քաղաքականությունը։ Խնդրում եմ, երբ հնարավորություն, ուղղակի մոտ հարցեք, ի՞նչ եք հասկանում դրանով։ Եթե նույնիսկ այս տեսանկյունից ասենք, այդ թեզերը եւս ժարթվում են։ Միշտ հիշեք, քաղաքականությունը հարատեվման փիլիսոփայություն է։ Քաղաքականությունը կենսունակության մասին է։ Քաղաքականությունը հանրային մեր կյանքի կազմակերպման ձևի եւ բովանդակության մասին է։ Հետեւաբար, երբ շատ ժամանակ ասում են հոգեվորականները, եկեղեցին, այլ որտի ներկայացուցիչները ինչի են մասնակցում, ինչպես կարող են իրենք չմասնակցել, քանի որ սա հանրային կյանքի կազմակերպման ձևի եւ մնացյալի մասին է։ Իսկ հանրային կյանքի կազմակերպման հիմքում առաջին հերթին ընկած են լինում բարոյական նորմերը, արժեքները, սկզբունքները, հետո նոր իրավական նորմերը, որոնք ամրագրում են այդ ամեն ինչը։ Հետևաբար, նույնիսկ այս տեսանկյունից, եթե հարցին մոտենանք, ամեն կերպ արդարացված է բոլորի ներկայությունը եւ ներգրավվածությունը սրա մեջ։ Հետևաբար, այս անհետեցություններին պետք է ուղղակի վերջ տալ։ Իսկ ինչ վերաբերում է Ռոբերտ Քոչարյանի վերադարձին, սա անկեղծ եմ ասում, ինձ թվում է երևի թե մեկնաբանության անգամ կարիք չունի, որովհետև ավելի մեծ անհետեցություն, ավելի մեծ անհետեցություն ես երևի թե չեմ լսել։ Ես չգիտեմ իմ խոսքը ինչքանով է որոշ մարդկանց համար կարևոր կամ արժեքավոր, ես խոսքի ինչի համար եմ ասում, իմ խոսքի համար։ Որպես երաշխիք ես դրան ես կամ, որպես երաշխիք այդպեսի բան երբեք չի կարող տեղի ունենալ։ Սրբազանը, Գառնիկը Դանիելյան, իրենք իրենց տեղը կասեն։ Ինչի համար, որ հարթ երբեք որևիցե մեկը չի կարող տանել եւ սպասարկել սեփական շահը, խմբային շահը, անձի շահը, որևիցե մի կերպ հնարավոր չի ես գործընթացը բեկել կամ շեղել այն մասին ասում։ Եվ ես նույնիսկ կարող եմ սա ասել ամբողջ շարժման անունից, որ այն արժեքները, սկզբունքները, նաեւ որ ոչ մի կուսակցական, ոչ մի խմբային, ոչ մի անձնական շահ չի սպասարկվելու, սա հաստատ է, եւ ես ասում եմ ամբողջ շարժման անունով։ Ձեր պահանջները կասեցնելով սահմանազատման եւ սահմանագծման գործընթացը պատերազմի դիմելու։ Մեր պահանջները ես կում քայլեմ։ Գիտնանք դերին ուղղ փոխի։ Տեսեք, մենք երբեք չենք ասել դեմ ենք սահմանազատման ու սահմանագծման, հակառակը մենք կողմ ենք սահմանագծման ու սահմանազատմանը իր ճիշտ բովանդակությամբ, այն ինչը տեղի է ունենում սահմանազատման ու սահմանագծման հետ ընդհանրապես ախեր չունի, սա ուղղակի միակողմանի հանձնման գործընթաց է, որը փաթեթավորում են սահմանազատման եւ սահմանագծման տակ։
Այս ամեն ինչը հակասում ներպետական բոլոր իրավական նորմերին, էլ չեմ ասում միջազգային իրավունքին, չեմ ասում պետական, ազգային, հանրային շահին, այստեղ ընդհանրապես դրա մասին խոսնել չի կարող։ Իսկ ինչ վերաբերում է պատերազմին, երևի թե նրանք նկատի ունեն ռազմական գործողությունները, որովհետև պատերազմը ամենալայնամասշտաբ և մահաբեր, արդեն մեզ հայտարարված է հենց մեր ներսից, որովհետև գիտեք, ասում են, պետք է հրաժարվենք մեր ինքնությունից, պատմությունից, որովհետև դա խանգարում է մեզ և մեր վրա միշտ կարող են հարձակվել։ Այն ինչ ռազմական գործողությունները, որպես այդպեսի, միշտ միտված են եղել, որպեսի պահեն ինքնությունը, արժանապատվությունը, պատմությունը և այսպես շարունակ։ Հետևաբար ես անադառնում եմ միայն ռազմական գործողություններին։ Մեր օրակարգը հաշտության օրակարգա և իրականում խաղաղության օրակարգա։ Հաշտություն առաջին հերթում ներսում, եթե դուք ներսում հաշտություն չունեցաք, մոռացեք, որ դուք դրսում երբևիցե խաղաղություն կամ հաշտություն կունենաք։ Եվ հետո նաև հաշտության և խաղաղության մասին դրսի մակարդակում միշտ իմացեք, պատմության մեջ որևէ ժամանակ չի եղել, որ պարտվածը, նվաստացածը, ստորակարշը կարողանա ապահովի համակարգ այդպիսին, կարողանա ապահովի պետության անվտանգություն։ Ես անձերի մասին չեմ ասում, նվաստացած ստորակարգ եւ այլն, ես ասում ընդհանուր պետությունը այդ վիճակում է։ Դուք չեք կարող աղերսեք եւ դուք ստանաք խաղաղություն։ Ամբողջ աշխարհում աշխարհակաղակական գործընթացների հիմքում այլ խաղի կանոններ են ընկած, այլ բանաձևեր են ընկած։ Եթե մենք չենք ճանաչում այդ խաղի կանոնները, դա մեզ պատասխանատվությունից չի ազատում։ Եվ հետեւաբար հակառակ այս գործընթացը ռազմական գործողությունները նվազեցնելուն է միտված, չեզոքացնելուն է միտված։ Այս տրամաբանությամբ իշխանությունը, դուք տեսել եք, որ միմիայն պատերազմ են բերել, միմիայն։ Մեն շարժումը սադրում է ադրբեջանցիներին, որ պատերազմ սկսեն, այս շարժումը Սրբազանյան։ Իսկ եթե պատերազմ նույնիսկ սկսվի, իմ խորին համոզում, դա միմիայն լինելու իշխանության հետ, Ադրբեջանի եւ Հայաստանի իշխանության հետ փոխ համաձայնեցված։ Մյուս տեսանկյունից եթե նայենք, դա եւս օրինաչափ է, որովհետեւ ինչ եք կարծում, Ադրբեջանը պետք է ծափերով ընդուներ Հայաստանում ինչ-որ փոփոխություն, որը կտաներ պետականության ամրապնդմանը։ Բնականաբար ոչ։ Եթե այդ տեսանկյունից նայենք, ապա այդ վտանգը միշտ կարող է լինել։ Ուրեմն մենք որևիցե բան չպետք է անենք, հակառակը մեր գործողությունները կրկնում են, միտված են, պատերազմը կանխարգելելուն։ Սրա մասին մենք ավելի երկար խոսելու առիթ համոզված եմ դեր կունենանք, ես նույնիսկ մեխանիզմները կասեմ, դա ոնց է լինում, որի հիմքում ընկած է պատմականը, գիտականը, պրակտիկը եւ այն ինչը որ ասում են, ինչքան կապ չունի իրականության հետ։ Այս մարդկանց միայն այս հույսը նաե որ հասարակության մի ստվար զանգված ուղղակի դեռ կմնա, կարողանան պահել ատելության մթնոլորտի մեջ եւ տեղեկատվական մանիպուլյացիաներ անեն, ասելով այ պատերազմ եւ այլը, մեկը մեկին ճշնամասնելով եւ այլն։ Չի լինելու էս ամենը։ Այս շարժումը առաջին հերթին հաշտության մասն է, հաշտություն ներսում, հաշտություն դրսում, սրա մասին է խոսքը։ Նաեւ Փաշինյանն ասում է, որ երբ որ հոգեվոր առաջնորդությունը ձախողում են, քաղաքական հայտ են ներկայացնում, խոսքը հոգևորականների մասին է, իսկ հայտարարություն։ Այդ հարցին այսօր Սրբազանը պատասխանել է արդեն, դրա համար դրան չանադառնամ, բայց ես քիչ առաջ նաև պատասխանեցի, որ սա ազգային է եւ քաղաքական չի, կամ եթե նույնիսկ ուզում են ասել քաղաքական, քաղաքական ամբողջությամբ այլ հասկացություն է, որի մասին իրենք ցավոք որևէ պատկերացում չունեն, եւ քաղաքական ասելով երևի թե միայն պատկերացում են, որ ինչ որ մեկը պատգամավորական տեխնաց պատգամավորի ընտրվելու համար պետք է ինչ որ մի քարոզարշավ անի եւ քաղաքականությունը պատկերացնեն միայն այդ նկարով եւ ինչ որ լոզունգներով։ Դրա մասին չի քաղաքականությունը, կրկնում եմ, քաղաքականությունը հարատևման փիլիսոփայությունն է։ Ինչ եք դուք անում, որ լինեք կենսունակ, ինչ եք անում, որ ձեր ընթացքը լինի շարունակական, ինչ եք անում վերջի վերջով հավերժականություն ապահովելու համար, հա մի քիչ ավելի մեծացեցի մասշտաբը։ Սրա մասին է քաղաքականությունը, կրկնում եմ, քաղաքականությունը ամեն գնով պատգամավոր դառնալու մասին չէ, ոնց որ շատերի մոտ տպավորված է սա։ Քաղաքականությունը հանրային կյանքի կազմակերպման մասին է, ինչ բարոյական նորմեր են դրա հիմքում ընկած, ինչ արժեքներ, ինչ սկզբունքներ, հասարակությունը իրար հետ ինչ կերպ է հարաբերվում, բաժանարար գծեր սև ու սպիտակներ են, թե կա հաշտություն, փոխադարձ վստահելիություն, սրա մասին է քաղաքականությունը։ Այո, այս առումով, եթե այս տեսանկյունից ենք նայում, այո, իհարկե քաղաքական է, իհարկե ազգային է, իհարկե համազգային է, եթե այս տեսանկյունից ենք նայում, եթե նայում եք միայն որպես ընտրարշա, որի համար պետք է անպայման քվե հավաքեք եւ ամեն բան հնարավոր է համարում զոհաբերել, որ այդ քվե ստանալ, իհարկե քաղաքականություն չի սա։
Պարոն Պետրոսյան, դուք խոսեցիք, որ սահմանագծմանը ու սահմանազատմանը դեմ չեք եւ դա բազմիցս հա շարժման սկզբից էլ հայտարարել եք, դուք դեմ եք միակողմանի զիջմանը եւ այսօր էլ Կիրանցի ղեկավարը գոհունակություն էր հայտնել տվյալ պահին իրականացված սահմանազատման, սահմանագծման այդ սահմանայինների տեղադրման վերաբերյալ իշխանությունը, իշխանությանը մոտ կանգնած օղակները դա վերցրել են ու շահարկում են, ասում են Կիրանցի վարչական ղեկավարը գոհ է սահմանազատման աշխատանքներից, այլ ինչի համար է այս ամենը, այս շարժումը, նաև ձեզ մեղադրում են, որ դուք խաղում եք կիրանցեցիների, ոսկեպարտիների կամ բաղանիսիների հույզերի հետ։ Տեսեք, ինչ մեծ մանիպուլյացիա է տեղի ունենում։ Այսինքն պետության սահմանը գծում է գյուղացին, տենց է ստացվում։ Եթե նույն պայմանական եմ ասում, իհարկե այդպիսի բան հնարավոր չի, Կիրանցին ասի, որ գիտեք ինչ, ես համաձայն եմ գյուղից անգամ դուրս գալ եւ սահմանը կարող է ընդհանրապես այնպես անցնի, որ ամբողջ Կիրանցը մնա Ադրբեջանին, իշխանությունը պիտի ասի, ինչի համար եք, հա, դուք պայքարում, չէ՞ որ Կիրանցին համաձայն է։ Սա միայն Կիրանցու հարցը չի, սա ամբողջ հայության հարցն է, սա Հայաստանի Հանրապետության հարցն է, մեր խնդիրը Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունն է, սրա մասն է խոսքը, այդ տարածքային ամբողջականության այդ հատվածը դրված չի Կիրանցու պատասխանատվության վրա, իր պատասխանատվությունը չի դա, էլ եմ կրկնում, կարող եք յուղի բնակիչները պայմանական, հա, Կիրանցի երբեք չեն անի այդպիսի բան, բայց ասեմ, որ չենք ուզում, փոխհատուցում տվեք, դուրս են գալիս, եւ շատ այլ համայնքներ, ինչ, այսինքն սահմանը այդպես է անցնելու, հա, առնելու են սահմանը, ոնց է, սա դրա մասին չի, սա երկրորդ ամենամեծ մանիպուլյացիան է, ոնց կարող եք յուղի բնակիչը սահման գծի պետության, տենց ման լսել եք պատմության մեջ, իսկ ինչ վերաբերում է, եթե չեմ սխալվում, գյուղապետն է եղել Կամոն, ես Կամոյին անձամ ճանաչում եմ, ես իրեն ճանաչել եմ որպես հայրենասեր մարդ, բայց նաև հասկանում եմ, չեմ ընդունում, բայց նաև հասկանում եմ, որ անմարդկային ճնշումներ կարող են լինել իր վրա, ես սա հասկանում եմ եւ չեմ բացառում։ Նա նշել օնակ մինչեւ դեռևս, քանի որ չի խեղվել, հա, գիտը մեր սահմանային երրորդ պաշտպանական շրջանի հետ չեն քաշել ձորքի եւ սահմանապահները տեղակայվեն, կոնկրետ այս պահին ինչ ընթանում է, այդ մասին է գոհունակություն հայտնել, այլ ոչ թե ամբողջ սահմանազատման գործընթացի վերաբերյալ, նաեւ նշել է, որ իրեն սահմանազատման գործընթաց իրականացնողները նշել, որ այս պահին գործողությունները կասեցված են եւ դրա վերաբերյալ իրենց տարակուսանքն են հայտնել, կասկած կաներ մեջ, թե ինչու է այդ գործընթացը այս պահին։ Ուրեմն եկեք համարենք, որ իշխանությունը խոսք կորզելու առումով, որ այս պահին ինչ-որ մի բան նորմալ է, բայց վաղը նորմալ չի լինելու, համարենք, որ իշխանության մոտ դա հաջողվել է, կրկնում եմ, իմ խորին համոզմամբ, մեծ, շատ մեծ ճնշումների հետևանքով կամ արդյունքում։ Ես Կամոյին ճանաչել եմ, կրկնում եմ, չգիտեմ ինչ-որ բան փոխվել է, թե ոչ, ճանաչել եմ որպես հայրենասեր, բայց միևնույն ժամանակ գիտեմ կամ իմ մեջ խորապես համոզված եմ, որ կան իր նկատմամբ հսկայական անմարդկային ճնշումներ, ես չեմ ասում, որ դա լավ է կամ նորմալ է, որ տեղի են տալիս ճնշումներին, ես իր փոխարեն չեմ կարող ասել, ու որևիցե մեկը չի կարող ասել, հա, ինչ կլներ այդ ժամանակ, բայց այս հանգամանքը պետք է հաշվի առնենք։ Նիկոլ Փաշինյանը նաև այսօր ասուլիսի ժամանակ շեշտեց, որ եթե ժողովուրդը ցանկանա, նա պատրաստ է հրաժարական տալ։ Ինձ հետաքրքիր, ես ձեզ, Նիկոլ Փաշինյանը չի տեսնում առհասարակ ինչ է կատարվում երկրի ներքաղաքական կյանքում։ Բնականաբար տեսնում է, բայց չի ուզում հավատալ։ Սա եկեք ֆիքսենք։ Այսօր մի հետաքրքիր դրվագ եղավ, երբ իշխանության ներկայացուցիչներից, որին արդեն Երևանից ենք դեռ ճանաչում, դրոններով նկարում էին երթը, այն ժամանակ, երբ մենք մտնում ենք Չարենցավան, երբ հսկայական թվով մարդիկ միացան, դրոնները նույն րոպեին իջեցվեցին, որպիսի չնկարեն դա։ Տեսեք ինչի մասն է սա խոսում, արդեն իրենք իրենց ներսում փորձում են իրենք իրենց անգամ խաբել և հավատացած եղեք, նույնիսկ այս պահին համոզված եղեք, իրեն ճիշտ տեղեկատվություն, նույնիսկ իր մտերիմ շրջանակները չեն հաղորդում, որպեսի պատասխանատվություն չկրեն, չակերտավոր ասած, իրենց տապալման մասին, բոլորը գիտեն, որ իրենք տապալվել են, իրականում տապալվել են, ամեն բոլոր առումներով, սա ոչ թշնամանքի մասին է, ոչ մի բանի մասին է, հասկանում եք, իրենց նկատմամբ, որևիցե մեկին թշնամանք չկա, որևիցե մեկի, սա հաշտության մասին է, բայց իրականություն ընդունելը առանցքային պայման է, բոլորը գիտեն, իրենք տապարվել են, հիմա շատ նեղ շրջանակով մեկը մյուսին, նույնիսկ իրենք իրենց մեջ տեղեկատվությունը խեղաթյուրում են,
իրենց մեջ համոզված եղեք, որ իրենց, ինչքան է իրենք ասում ենք ժողովրդից կտրված չենք եւ այլն, իրենց մեջ հավասի տեղեկատվություն այլևս գոյություն չունի։ Այսօր դրա վառ օրինակը կարող են դրոնները պահել օդում, չէ՞, բայց իրենց քարոշչա մեքենայի համար ցույց տալ են համեմատաբար ավելի փոքրաթիվ քանակը, ճիշտ է, բայց ինչ ասեցին դրոնները, դա անգամ չնկարեցին, երբ որ մեծաթիվ էր երթը, չնկարեցին, այսինքն իրենք իրենց ներսում այլևս ունեն կոծկելու խնդիր եւ հավատացած բնականաբար, բնականաբար իհարկե սրա մասն է խոսքը, եւ իրենք այլևս իմ խորին համոզամ իրականությունից կտրված են, եւ ուզում են միլիարդավոր դոլարներ անգամ դնենք հարուստ մեքենայի վրա, չի աշխատելու սա, որովհետեւ այս ամեն ինչը չափազանց բնական օրգանիկա, չի, այս ամեն ինչը բոլորի պահանջն է, Սփյուռքի սկսած Հայաստանի Հանրապետությունով վերջացրած բոլորի պահանջն է սա, չկա սրա մեջ ինչ որ արհեստական բան, դրա համար չեք կարող բնական մի ամբողջ ազգի պահանջմունքին հակադրեք միլիարդավոր ներդրումներով քաղ տեխնոլոգիաներ կամ չգիտեմ ֆեյքեր, մնացած չի լինում այսպիսի բան, պատմության մեջ հայտնի չի, եւ բնականաբար բացառություն չի ներ նաեւ այս դեպքը։ Պարոն Պետրոսյան, Նիկոլ Փաշինյանը նաեւ խոսելով շարժման մասին եւ ընդհանրապես գործողությունների նշել է, որ եթե որևէ ապօրինի բան տեղի չունենա, մենք բիրտ ուշ չենք կիրառի ժողովրդի նկատմամբ։ Նախ դա եւս խնդրահարույց է, որևիցե մեկը իրավունք չունի բիրտ ուշ կիրառելու, ուժի կիրառումը լինում է համաչափ կամ ոչ համաչափ, դա եկեք ֆիքսենք։ Երկրորդը, ես բազմիցս ասել եմ, որևիցե բռնության կոչ, սադրանք, չգիտեմ, անգամ նվազագույն, եթե կլսեք, այդ մարդիկ մեր հետ կապ չունեն, դա մեր համար կարմիրից է, հակառակը ես նույնիսկ խնդրել եմ, ասել եմ, նույնիսկ շարքերի մեջ, երբ մենք երթի ժամանակ գալիս ենք, շատ ժամանակներ բավականին շատ հազարից անցնող մարդիկ են եղել երթի մեջ, մենք այդքանը վերահսկել շատ դեպքերում իրականում ֆիզիկապես չէ հնարավոր չի, որովհետև մարդիկ կան տասնյակ սադրիչներ կարող են ներդրվել այդտեղ, չէ, մենք նույնիսկ ոստիկանությանը խնդրել ենք, ասել ենք, եթե դուք տեսնում եք ինչ-որ մի բան, խնդրում ենք նույն րոպեին կանգնեցրեք կամ դեմը առեք, ոնց որ ասում են, որովհետև այդ մարդիկ մեր հետ որևէ կապ չունեն, մեր շարժումը միմիայն հաշտության մասին է, որևիցե բռնության, չգիտեմ, թշնամանքի, կոպտության, մնացածի մասին տեսականորեն անգամ հնարավոր չի այսպիսի բան լինի, ինչ որ լինի հավատացած եղ, մյուս կողմից է սադրված, դրա համար մենք եւս մի անգամ խնդրում ենք, որ եթե այդպիսի բան կլինի, ոստիկանությանը, մնացած իրապահ մարմիններ, խնդրում ենք հնարավորինս շուտ այդ մարդկանցով զբաղվեք, մենք այդ հավանությունը տալիս ենք, որովհետեւ այդ մարդիկ որևից եկել, որ շարժման հետ կապ ունեն, որ շարժման արժեքների հետ կապ ունեն եւ որ ուրիշ ոչ մի բան հետ կապ չունեն, այս ամեն ինչը լինելու է միմիայն խիստ օրինականության սամաններում, եւ մեզ զսպող է այստեղ իրականում միայն օրենքն ու իրավունքը չի, այստեղ գաղափարն է դրված հիմքում, արժեքը, հաշտության, սա է ամենակարևորը։ Շնորհակալություն։